Տարեվցե սիրելի հայրենագիցներ, այսօրվա մեր հյուրն է Արեմտյան Հայաստանի Հանրապետության վարչապետ Կարնիկ Սարգսյանը։ Բարևձեզ, պարոն Սարգսյան։ Բարևձեզ։ Բարի դարիներ, այսօր մեր 2019 թվականի առաջին հանդիպումն է ձեր հետ։ Պարոն վարչապետ, երկուշաբթի օրի 7 հունվար 2019-ին դուք գումարեցիք Արեմտյան Հայաստանի Հանրապետության կառավարության վերջին նիստը։ Ինչպես գիտենք, ձեր ղեկավարած կառավարությունը 19 հունվար 2019-ին պիտի իր հրաժարականը ներկայացնի Արեմտյան Հայաստանի Հանրապետության նորընտիր ազգային ժողովի երկրորդ գումարման առաջին նստաշրջանի ընթացքին, որտեղ պիտի ունենար հունվար 18-ին մինչև 20-ը։ Գրնակ մեզ տեղեկացնել, թե ինչպես անցուցիք այդ վերջին նիստը և ինչ են ձեր գնահատանքները ձեր առաքելության ավարտին։ Շնորհակալություն։ Իմ հերթին ես ալ բոլորին մեր հարազատներուն և ձեզ աշխատակազմին նոր դարին կշնորհավորեմ։ Գիտեմ, որ այս 2019 դարին աշխատանքի դարիմը պիտի ելա, շատ խնդրված են այնինչ, որ մենք կնախատեսենք աշխատանքներու ծրագրերը, ուրեմն անունով վերջին նիստներ, մեր աշխատանքները չունին վերջ, այո, բայց առաքելության վերջին նիստն է, ատկեց հետո պիտի արդեն պատրաստվենք մեր ազգային ժողովի խորհրդարանի երկրորդ գումարման առաջին նստաշրջանը անցկացնենք 18-ին 20 հունվար 2019-ին, որտեղ 19 հունվարին իմ ղեկավարած կառավարությունը իր հրաժարականը պիտի ներկայացնի նորընտրիր ազգային ժողովի թիմաց և նույն օրը պիտի ընտրվի հանրապետության նախագահ, հաջորդ նախագահը և հետո նախագահը ըստ մեր սահմանադրության 76-րդ հոդվածին կնշանակե նոր վարչապետ հանրապետության այն անձը, որ կգրնա ազգային ժողովի մեծամասնությունը, վստահության մեծամասնությունը վայել է, ուրեմն մենք որպես գործադիր մարմին, թե որպես օրենսդիր մարմնի անդամ, միևնույնն է, մեր աշխատանքները միևնույնն են պիտի շարունակվին, որևէ թիրքի վրա, որ ըլլա, տարբերություն չունի, բայց տեսականորեն իհարկե վերջին նիստներ պաշտոնական այդտեղ գային ոչ միայն կառավարության անդամները, այլ նույնիսկ հրավիրեցինք նորընտիր ազգային ժողովի կարգման անդամներ, որոնք արդեն մեր գործերու մեջ մասնակից էին նախկին շրջանին, այդքան էլ օդար չեն մեր գործունեության են, ուրեմն այդտեղ պետք էր մենք բահմը այսպես, այնինչ որ թրական կհամարենք ընդգծեինք մեր աշխատանքներու մեջ, մեր կատարած աշխատանքներու ընթացքին, ինչ թրական երևույթներ կային, պետք էր ընդգծեինք, որ կենտրոնանանք և զարգացնենք այդ թրական կողմերը և իհարկե ամենակարևորը ինքնակնդատումն էր, ինքնակնդատությունը շատ առողջ և անհրաժեշտ գործունեություն մնե, որ յուրաքանչյուր գործադիր մարմին կամ յուրաքանչյուր պետական կառույց պետք է որ անպայման ենթարկվի այդ ինքնակնդատության, քանի որ երբ կաշխատիս, ուրեմն դու ենթակա ես թե ճիշտ քայլերու և թե սխալ քայլերու, քու սխալ քայլերդ եթե չիմանաս, թե դու ուր սխալեցար, ուր թույլ էիր, ուր ավելին կրնայիր ընել և չրիր, չես կրնար հարաջ դիմել։ Մեր գործելակերպը գենթադրեմ, մենք անընդհատ ինքնակնդատություն ունենք, քանի որ նայցեք ինչով գդարբերինք, մի քիչ գրնալալ նորություն ըլլա այս ցևի տնելը, մենք որպես գարույց, պետական գարույց, Արեմտյան Հայաստանի պետական գարույցը, եթե հարցերուն դիտենք ինչպես որ են, մենք դեղ չենք հասնիր, մենք ոչինչով չենք դարբերիր ուրիշներին, այսօր մեր իրավունքները իրականացնելու համար մենք լրիվ դարբեր և ստեղծագործ ձևերով պետք է մոտենանք, ուրեմն մենք կդիտենք հարցերուն ոչ թե ինչպես որ գան, ինչպես որ գրնան ըլլալ, այս ակնոցը հիմա գա այստեղ, վաղը ուր գրլա, ինչ կտեսնե և մինչև ուր կհասնի, մենք այդ ձևով պիտի դիտենք հարցերուն, եթե ինքնակնդատություն չունենք, մենք չենք կարնար իմանալ, թե այս վիճակը այսօր ուր պիտի երթա։ Ուրեմն
մեկ խոսքով շատ կարևոր նիստ մներ, թե սկացական անգույնենա իհարգե, քանի որ մեծ հպարտություն է յուրաքանչյուրիս համար իրար հետ աշխատիլ, մանավանդ եթե գաշխատինք որ վեհ նպատակի համար, վեհ առաքելության համար, մեր վրա վերցուցած ենք պատասխանատվությունը մեր կրավյալ հայրենիքի ազատագրման։ Այնտեղ մենք իհարգե հաջողություններ շատ ունեինք, մանավանդ վերջին մեյուգես տարվա ընթացքին, այսինքն այստեղ համեստության կամ ոչ համեստության հարց չկա, սա մեր գործընկերներու և արդակին գողմերու վկայությամբ այն օրվն է, որ ես ղեկավարեցի կառավարությունը, գդրուկ փոփոխություն տեղի ունեցավ աշխատելա գերբին և աշխատելա ոչին, մեր աշխատանքը շատ մեծ թափ ստացավ, քանի որ ցավոք սրտիս եմ, այնպես մներ, որ լճացված էր կառավարության գործադիր մարմնի գործունեությունը, լճացած էր, ժողովներ կամ դեղի ունենան, կամ չէ դեղի չեն ունենար, իսկ եթե դեղի ունենան, միայն դեսական նյութերու մասին կխոսվեր, ուրեմն մենք անցանք շատ ավելի մեծ թափով գործնականի, և ամենակարևորը, որ մեր բոլոր դեսլականը, իրավական հասկացողությունը, դրամապանությունը, գիտակցությունը իջեցինք կետին, այսինքն կետնի վրա մարմնավորեցինք, հիմա այդ մարմնավորելը, կետնի վրա գայացնելը, սա երկար գործընթաց է, լավագույն բարակային ես կրնամ ասել, որ այս մեյուգես տարվա ընթացքին անցյալ այս կառավարական գազմով մենք թրինգը սկիզբը, նախնական աշխատանքները, հիմքերը թրինք, որ մեր բոլոր այդ իրավական փաթեթը թարգմանվի գործնական քայլերու, բոլորն իսկ գիտենք և 100 անգամ գրկնեցինք, թե ինչ իրավունքներ ունի Արևմտյան Հայաստանը, հաստատված է, փաստված է, վավերացված է, միջազգային ճանաչում ունի, լավ ջիրով, լավ սևրով, լավ Փարիզի վեհաժողովով, ներողություն, այդ բոլորը թարգմանել պետք է իրական քաղաքական կետնի վրա, մենք այսօր գրնամ մեծ վստահությամբ և քոհունակությամբ ասել, մենք հաջողեցանք առաջին քայլերը իրականացնել կետնի վրա այդ բոլոր դեսական մեր բաշարը թարգմանելու գործնական քայլերով։ Ուրեմն ընթացքին ունեինք ցույլ կողմեր, ունեինք բագաս, բացակա գործոններ, որու վրա հիմա արդեն աշխատած ենք, որպեսզի եկող կառավարությունը չդարաբի նույն այդ չդարաբի այդ բագասներեն և գործը ավելի լիարժեք, ավելի կատարյալ ձևով առաջերթա, մենք առջև 55 շատ կարևոր հանգրվանը, ոչ միան 2019-ը, այլ գրնամսել եկող 5 տարին, որու համար մենք այսօր որպես պետական գարույց ես կրնամսել, որ մենք պատրաստ ենք ամեն առումներով, պատրաստ ենք թիմակրավել թե քաղաքական, թե դիվանագիտական, թե իրավական և թե գազմագերպչական, ամենակարևորը, որ այդ ամեն աշխատանքները դարին, գազմագերպչական առումներով մենք այսօր պատրաստ ենք, պատրաստ ենք աշխատելու ավելի որպես հիմնարկ, որպես պետական հիմնարկ, դեղեր գար օրինակ անցյալ շրջանին, որ անհատական նախաձեռնությունները մեծ թեր խաղցան, շատ կարևոր բան է, հիմա ավելի այդ անհատական նախաձեռնությունները կրնանք ասել, որ մենք կրնանք իրականացնել և գործի տնել որպես հիմնարկներ, հիմնարկային աշխատանք լա, համագարկային աշխատանք լա, անցիմը ներկայությունը կամ բացակայությունը ինչ-որ գործի ընթացքին չաստ է, սա շատ կարևոր բաներ են, որու վրա մենք օրնիփուն ժիր ու ժրաչան աշխատեցանք, հիշեցնեմ, այնպիսի պայմաններու մեջ, երբ մեր վրա հարցագումը արդակին և ներքին շատ տաժանացած էր, որ կանադեմ, որ մենք գմոդենայինք ճիշտ ուղիին,
մեր վրա հարցակումները արդեն կփարթանային եւ կփազմանային։ Այսօր ամբիսի գարույցը գրծած ենք ցերկբերել, որ քիչ մը դժվար ալ բիդի ըլլա նման հարվածներ հասցնել, ցա գվստահեցնեմ մեր հարազատներուն եւ գխոսիմ քիդական մոդեցումով եւ ոչ թե սկացական։ Երկու հիմնաբաճառներ կան։ Նախ մենք ցերկբերենք պետք եղած փորձառությունը, երբ որ թավադրություններ կլան, թավաճանություններ կլան, ներսեն, ավելի քան դուրսեն, արդեն այսօր այդպիսի երևույթներու նկատմամբ ինքնապաշտպանման մեր կարողությունները արդեն չեմ ասեր, որ չսենք անխոցելի է, բայց դիմացի կողմին համար բավականին դժվար է։ Երկրորդ հիմնաբաճառը այն է, ինչու վստահ կսկանք, այդալ որ դիմացի կողմը, այսինքն մեր թշնամիները, որոնք տարբեր քույն ունին, հա, մեկ կողմ չէ մեր թշնամիները, գրնալալ մեկ կետրոնական կողմը լա, բայց կորձիքները շատ են, կա ներքին եւ արտաքին, այդ կողմերը արդեն իրենքալ, երբ որ գտեսնեն այդ դաժան պայմաններու մեջ մենք ինչ կարող ենք իրականացնել, իրենքալ շատ բան վերադեսության ենթարկելու գարիք ունին եւ այլ չեն հասցներ։ Մենք բավականին այստեղ ամեն ինչ ասելը հնարավոր չէ եւ երևի պետք ալ չէ, բայց մենք բավականին ինքնապաշտպանման գարկավիճակը արդեն ցերկբերած ենք։ Ուրեմն այս առումով այդ նիստը շատ կարեւոր էր, հիմնականին խոսեցանք 18-20 հունվար 2019 թվականի դեղի ունենալիք ասկային ժողովի երկրորդ գումարման առաջին նստաշրջանը, գազմագերպչական հարցեր կային եւ ինչպես հրաբարակած ենք, պիտի նիստերը հիմնականին դեղի ունենան Երևան եւ Ժնև, նաեւ մեզ պիտի միանա Լիբանանի կետրոնը, այդ բոլորը պետք է որ Skype-ով միասին գապված լան, նորընդիր պատգամավորները բաժնված լան այդ երեք դեղերը եւ միասին նստենք, մեր քննարկումներ ունենք նստաշրջանի, պետք եղած քվեարկությունները ունենք եւ հանձնաժողովներու դիվանի ընդրություն, բավականին մեծ գործ կա, այդ գործերը պատրաստեցինք եւ գազմագերբեցինք եւ շուտով արդեն դուք ներկա գլակ եւ գտեսնեք այդ բոլորը։ Բաշնական հերոստացույցի միջոցով եւ բաշնաթերթի միջոցով բավական դեղագություններ փոխանցեցիք։ Իսկ ասկե դուրս ասկայան ժողովի ընդրություններու կարեւորության մասին ինչ կավելցնեք։ Ինչպես ասեցիք, արդեն բաշնաթերթի եւ բաշնական հերոստացույցի միջոցով մենք մանրամասն վիճակագրություն եւ դեղագություններ հրապարակեցինք, սա պարտավորություն է։ Յուրաքանչյուր մեկ տեղեկություն, որ մենք կհրապարակենք ընդրություններու մասին, դիմաց ունենք անոնց համապատասխան փաստաթուղթերը։ Մենք չենք կրնար, եթե 28000 օրինակ 318 քաղաքացի կրանցվեցավ, 28318-ը դիտենք, քան որ անոնց թիմումները մենք ունենք։ Եվ երբ որ գերտանք ինչ որ միջազգային կողմի արժե, այդ թուղթերը մենք բարձելու բարտավորությունը ունենք եւ յուրաքանչյուրին հասցեն տալու, ոչ թե անուններ լեցնենք եւ տանք, ինչպես որ ուրիշներ գնեն, գուզեն մեր հետ մրցակցել, իսկ դուրս գուքան ասկային ժողով գնեն 100000, 150000 ժամ, այդ թուղթերը պետք է ցերկի մեջ լան եւ անցերը իրական անցեր, անցերը իրենք թիմում ներկայացուցած լան, որբեսի ովևէ մեկ անուն վերցնես այդ ցուցակի մեջ են եւ իր հասցեով գապվիս հետը այդ անձը պետք է պատասխան է եւ քեզի պետք է որ իր հաստատումը դա, որ այո, ես ներգայացուցած եմ այդ քաղաքացիության թիմումը, այո, ես քվեարկած եմ այդ ասկային ժողովի տեխնազուներու ցուցակին։ Սա գադակ չէ, սա խաղ չէ եւ այստեղ ովևէ խախտում այսպիսի բարգեշտության մեջ, ով է խախտում, անմիջապես կվնասի հայկական թադին աշխարի առջև, այլ ադյաններու առջև,
Որևէ մեկը որ խաբեբայությամբ դուրս գա, կվնասի հայկական ճաշին ոչ թե մեզի։ Ցավոք այդպես մարդիկ կան հայկական ճաշի վրա, ինչ որ է։ Ամեն դերեկությունները մենք հրաբարացինք եւ ամեն մեկ մանրամասնության մասին մենք պատասխանատու ենք։ Բայց այդտեղ այս ազգային ժողովի երկրորդ գումարման այս ընտրությունները իրենց մեջ կբարունագեն շատ կարևոր նորություններ։ Հայտարարեցինք, բայց հիմա ավելի բացադրելով ասեմ։ Այս ընտրություններուն հարազատներ մասնակցեցան Քրավյալ Արևմտյան Հայաստանի եւ Գիլիգյո Գարգմը հայեր, թակնված որ գսվի, իսլամացած որ գսվի։ Մենք ունենք պատգամավորներ մեր ցուցակի մեջ իրենց մեջ, եւ մենք ունենք քվեարգողներ Քրավյալ մեր հայրենիքի տարածքներում մեջ ապրող հայութենեն։ Եվ եթե անվտանգության խնդիր չլար, իրենց թիվը պիտի ըլլար առնվազն 40-50 անգամ ավելին։ Մենք իրոք այն ադեմ մի քանի 100,000 Քրավյալ հողերու վրա ապրող հայության քվեարգություններ պիտի ունենայինք։ Ինչ որ է մեր հետ ընդրություններու գործընթացը գրեթե մեկ տարի մեզ ժամանակ խլեց, եւ մեծ մասը այսօր քաղնիկ բացահայտած գլան, բայց ոչ այդքան մեծ, որ թե ինչպես ապահովենք Քրավյալ հողերու վրա ապրող մեր հայության մասնակցությունը եւ ներդրումը այդ ընտրություններուն։ Ինչպես ենք, որ թե կարողանան մասնակցել, թե չվտանգվին իրենք։ Այս հանգրվանին վտանգը մեծ է նման քայլի ելնելու համար, բայց շուտով արդեն այդ վտանգները պիտի դիմակրավին։ Այսինքն հետո ինչ որ այդտեղ գա դաժան թրկական ինչ որ իշխանություն, որը պիտի գա, որ այդ իշխանության կամ այդ դաժանության դիմաց այդ կան վերաբահ մեր ժողովուրդը պիտի չգտնվի։ Ուրեմն սա կարևոր գործոն մնե թե ազգային իմաստով, թե իրավական իմաստով, հիմա քիչ հետո ու կամ բացադրելու սա մեկ, երկրորդ քվեարկողներու թիվը անցյալ գումարման ընդրություններեն 10,000-ով բարձր է։ Շատ մեծ տարբերություն չէ, այսին 5 տարվա ընթացքում պետք էր թիվը շատ ավելի մեծ լար, բայց ցավոք մեր ժողովրդի ինչ որ լրատվական հասանելիությունը մեր լուրերուն եւ մեր գործունեության մասին դեռ մեզ համար թույլ կողմ է։ Բոլոր հայությունը չէ, որ գիմանագոր Արևմտյան Հայաստանի pedagogan կառույցի մասին։ Մեր գոմեն թերացումս եմ այդ կանալ չէ, ավելի մեծ թերացումը, այո, գրնամ մատնանշել հայկական մամուլը, որ թուրքը ավելի վնաս կհասցնի Իրան դեսելով այսպիսի ազգային, զուտ ազգային աշխատանք տանող կառուցումը գործունեության մասին ոչինչ չկրելեն, կարծեք թե չկա, գլուխնին թրած են հողին տակ, չայլամի նման։ Իրենք չեն դեսներ իբրև թե մեզ, ուրեմն մենք գոյություն չունենք։ Սա արդեն մտավ թավադրության ճաշտ։ Այլ չենք կրնարսել, որ չէինք դեր բացադրության պետք։ Այսօր ամենալ գիտեն, շատ լավ գիտեն։ Շատ լավ գիտեն, թե մենք ով ենք։ Շատ լավ գիտեն, թե մենք մեր գառույցը, Արևմտյան Հայաստանի Հանրապետության pedagogan գառույցը, գներեն սապաստե բապմագան պաստ, այսօր Արևմտյան Հայաստանի հայության քաղաքական ճաշտի վրա միակ ընդրովի գազմված գառույցն է։ Ցանկացողը թող ցանկանա, չցանկացողը թող չցանկանա, ուրախացողը թող ուրախանա, դխրողը թող դխրի, սա բոլորին վիզին վրա գոյություն ունեցող իրականություն մնե, թող անդեսեն դեսնեմ ասկեց անդին։ Մանավանդ երբ որ Քրավյալ Արևմտյան Հայաստանի հայությունը կմասնակցի այդ ընդրություններուն, թողերտան ովքեր չեն հավներ Զինքերնին, թող արդարացնեն։ Այս ձևով Արևմտյան Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի
երկրորդ գումարման ընդրություններու արդյունքով ընդրված եւ գառուցված կամ ստեղծված 77 հոգինոց ազգային ժողովը այդ կառույցը գտարնա գետրոնական ներգայացչական միակ մարմինը, որ իրավունք ունի սպաղվել եւ ներգայացնել արևմտյան Հայաստանի հողային եւ քաղաքական ու իրավական բոլոր իրավունքները։ Այս կառույցեն դուրս այս բահեն անտին, ովքեր Զինքերնին արևմտյան Հայաստանի հարցերով սպաղվող գուզեն ներգայացնել, իրավականորեն իրավունք չունին։ Ոչ ոք լիազորված է, բացի այս կառույցեն, արևմտյան Հայաստանի քաղաքական եւ իրավական հարցերով սպաղվել։ Ոչ ոք, ոչ ոք, երբ որ գսեմ, ոչ մի բեդություն, ոչ մի գազմագերբություն, ոչ մի գուսակցություն, ոչ մի միություն, ոչ մի հոգևոր կառույց, սա գադակ չէ, միջազգային օրենքի մասին կխոսենք։ Ուրեմն, սա է կարևորությունը այս ներկա ընդրություններուն, արդյունքներուն։ Մեզ համար շատ ուրախալի էր, թե գուզ ավելին գուզեինք, որ Քրավյալ հողերու մեր հայությունը մասնակցին, բայց ոչինչ, եթե ցայն չէ դված, չէ քվեարկա, չի նշանակեր, որ ինքը չէ դված, դված է, հետո ինչ որ թուղթի վրա չէ, ով որ ունեցավ համարձակությունը եւ անվտանգության հարցերը լուծած է ու ինտերնետի միջոցով դվավ, արդեն 6% կգազմեն, 15%-ն քիչ մը ավելին, գրեթե մինչեւ 17% քվեարկողներուն Քրավյալ արևմտյան Հայաստանի հայությունն է։ Այդ խիզախ մարտիկը, որ թե 100 տարի հողին կարճած մնացին, եւ այսօր իրենք մեծ խիզախությամբ այդ հողերուն վրա լալով գքվեարգեն արևմտյան Հայաստանի ազգային ժողովին։ Մյուսները, ովքեր ապահովության, անվտանգության պատճառներով չգրցան դալ, այսօր դեռ պատրաստ չէ, չի նշանակեր, որ անոնք ցայն չեն դված։ Մեզի այդ անցայն ցայնն ալ կարևոր է, անոնք ուրիշ գործ ունեն ունելու այդտեղ, եւ այդ գործերը արդեն 2019-ին արդեն ով պետք է գիմանա։ Բարոն Սարգսյան, երբ կսեք արևմտյան Հայաստանի հայությունը ներկայացնող կենտրոնական ընդրովի միակ կառույցը, ինչ պետք է հասկնա հայությունը։ Շատ լավ հարցում է ասին, այսեք միջազգային օրենքը ունի իր հիմքերը, իր ասենք ընդունված գարկու կանոնը։ Նախ դարակիր հայությունը պետք էր ջան ծվեր որպես ժողովուրդ, այդպես հարց ցակած էր, որ դարակիր արևմտա հայությունը, արևմտյան Հայաստանի դարակիր մասը աշխարհով մեկ սփռված ժողովուրդ է, թե չէ, քան որ մեկ մասը սուրիացի եղած է, մյուս մասը լիբանանցի, ֆրանսացի, գերմանացի, ամերիկացի, ասունք ինչպես ժողովուրդ է, թե չէ։ Ինչու, քանի որ 1976-ին Ալջերի մեջ միջազգային հրճագակիր այդտեղ ընդունվեցավ ժողովուրդներու իրավունքներու մասին, որ նույն ուժը ունի մարդկանց իրավունքներու հրճագակրին։ Այդտեղ երրորդ հոդվածը գսե, դարակրված ժողովուրդը իրավունք ունի վերադառնալ իր հողերուն, եւ իհարկե շարքը, բայց հատկապես երրորդ հոդվածը մեզի սկսելու համար կարեւոր է, մնացած հոդվածներն ապոլորը մեզ նույն կարևորություն ունի մեր համար, մենք որպեսզի օգտվենք այդ իրավունքներեն, նախ պետք է ջան ծվենք միջազգային կառույցի մը կողմէ որպես ժողովուրդ։ Այդ գործը դարավ Բերտրանդ Ռասել անունով ֆրանսացի իրավապան մը, ուրեմն դեղի ունեցան նիստեր, քննարկումներ, եւ ինքը այդտեղ միջազգային կառույցներու ներքո
Այդտեղ ինքը ստեղծեց իր խնդիր խաղաղության եւ արդարության միջազգային հիմնարկին, Փարիզի մեջ հիմնեց ժողովուրդներու մնայուն թատարանը 1984-ին։ Այդ թատարանը հատուկ ձևով սպաղվեցավ հայ ժողովուրդի հողային թադի փաստաթուղթերով, իրավական փաթեթով։ Եվ այդտեղ վճիր ընդունեց, որպես եզրափակիչ վճիր, թե այո, այդ բեգորները, այսինքն դարակիր հայությունը սփռված աշխարհով մեկ, գկազմեն ժողովուրդը և գրնան օգտվել ժողովուրդներու իրավանց դիեզերական հրճագակրի հոտված երեքեն։ Հիմնվելով նաև այս հրճագակրի մյուս բոլոր հոտվածներու դրամատրության վրա։ Սա միջազգային օրենքի լեզուն է։ Մենք այսօր իրավունք ունենք, մեղք ենք, հայ ենք, ասենք, անենք, ածևով չէ, որ մեր իրավունքները իրականացվին։ Մենք միջազգային ընտանիքի հետ պիտի խոսենք միջազգային ընտանիքի լեզուով, միջազգային օրենքի կողմեն ընդունված եզրույթներով։ Ուրեմն 1984-ին վճիր գայացավ, որ դարակիր սպյուրքը, արևմտյան հայությունը դարակրված ժողովուրդ կգազմեն, ուրեմն գրնան օգտվել դիեզերական ժողովուրդներու իրավունքներու հրճագակրի երրորդ հոդվածին եւ այլ հոդվածներին։ Հիմա այդ իրավունքները որբեսի հետապնդող կողմ լա, այստեղ գուքանք պետք է այս ժողովուրդը, որ ընդունվեցավ որպես ժողովուրդ եւ գրնա օգտվել այդ հրճագակրի հոդվածներեն, պետք է ունենա գետրոնական, ներգայացական, միակ լիազորված մարմին, որբեսի այդ մարմինը դառնա միջազգային օրենքի անձնավորություն, որբեսի այդ մարմինը դառնա միջազգային իրավական անձնավորության գարգավիճակի։ Այդ գարգավիճակը պիտի ունենա այն մարմինը, որպես ինքը ենթակա լա միջազգային օրենքին։ Մեր հետ ոչ ոք կխոսի, ոչ մի թադարան, ոչ մի ադյան, ոչ մի միջազգային գարույց, եթե մենք չունենանք այդ գարգավիճակը, միջազգային օրենքի անձնավորության գարգավիճակ։ Եվ ասալս եմ, որ ոչ ոք թող չսե մենք տեղյակ չէինք, գուզեինք մաս գազմել այդ ներգայացական գարույցին, բայց մեզ չի ցկեցիք, դուք ըրիք չէ, այդպես չէ, խնդրեմ, մենք ամիսներով մեր պաշտոնաթերթի եւ պաշտոնական հերոստացույցի եւ այլ լրատվական միջոցներով հրաբարագեցինք եւ փաց ցկեցինք եւ ժամկետը մի քանի անգամ երկարացեցինք, որ ով գցանգանա իր տեխնացությունը ներգայացնել, ներգայանա եւ շատ հեշտ պայմաններով ու ցևերով։ Եթե իրենք չեն հետևիր, ադի իրենց գիտնալիքն է, թող հետևին ասկեցանտին, մեր պաշտոնա թերթերուն, մեր պաշտոնական հերոստացույցին եւ լրատվամիջոցներուն։ Որբեսի ըլլանք այնպիսի ունենանք այդպիսի գարգավիճակ, պետք է որ մենք ուրեմն ցերկ բերենք գետրոնական ընդրովի միակ լիազոր գառույց, այն ինչ որ գիրագանանա ընդրություններով եւ ոչ թե նշանակովի, ոչինչ, այսինքն որ այսպես ընդգծենք, չի գրնար օրինակ Հայաստանի Հանրապետության սպիրկի նախարարությունը ինքը իր ցանկացած անձերուն կան չէ համազգային ինչ որ խորհուրդ ստեղ, չէ, այդպես չէ։ Սա գվնասե արևմտյան Հայաստանի հայության իրավունքներուն, սա գվնասե մեր ներգայության միջազգային ընտանիքի առջև, մեզ սխալ ձևով կներգայացնե, կծիծաղեցնե միջազգային ընտանիքը մեր ազգի վրա, որ չենք իդեր ինչպես աշխատին։ Չէ, հարազատներ, ընդրովի պիտի ըլլա եւ դարակիր հայությունն է, որ պիտի ընդրե իրեն գետրոնական, ներգայացական միակ լիազոր մարմինը, որ այսօր ուզենք կամ չուզենք գներգայանա արևմտյան Հայաստանի Հանրապետության նորընտիր ազգային ժողովը։
Որևէ գառույց, այլ գառույց, որ ունի նույն նման կամ ավելի լավ պայմաններ կամ ավելի լավ պայմաններով մեջտեղ եկած է, ավելի քան Արևմտյան Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի նորընտիր ազգային ժողովը, թող ներկայանա, չգա։ Եկեք լրջությամբ մոտենանք մեր ազգի քերակույն շահի կարգավիճակ ունեցող հարցերուն։ Դարակիր հայությունը արդյուն է, գիտակից է, իր իրավունքները լավ գիտե և գիտե ինչպես այդ իրավունքները պաշտպանել ու իրականացնել։ Սա է, որ գսենք, մեր ժողովուրդն ալ պետք է գիտնա։ Մարդ չգար, որ գպացադրեր մեր ժողովուրդին, թե մենք ինչպես կգնանք մեր քրավյալ հայրենիքը ազատագրենք միջազգային օրենքով։ Ունինք իրավունքներ, դե լավ, այդ իրավունքը, որ ունիս, ինչպես պիտի գործի վերածես, ինչպես պիտի արդյունքի վերածես, ինչպես պիտի թարգմանես թատական գործի, դու նախ ճանցված ես միջազգային օրենքի առջև որպես կենտրոնական ընդրովի ներկայացուցչական միակ լիազոր մարմին, պիտի ապացուցես միջազգային ընտանիքին, որ այո, ես եկած եմ ընդրովի և կներկայացնեմ տարբեր փեգորները դարակիր հայության և քրավյալ հողերեն ներս ապրող հայության, սա է իմ փաստերը, սա է իմ փաստաթղթերը, կներկայանաս որպես մարմին, որ նախ ընդունվիս ներս այդ միջազգային ադյանները ներս ու նոր լսեն, թե դու ինչ իրավունքներով եկած ես ներկայանալու և այդտեղ կբարդացրես, որ սա ձեր ստորագրություններն են, ձեր իրավարար վճիրն է, ձեր հրճակակրերն են, ձեր թաշնակրերն են, իրականացուցեք։ Կամ դուրս եկեք հայտարարեք աշխարհին, որ մենք գնենք այդ բոլորը, բայց չենք իրականացներ, մենք ստախոս ենք, մենք խապեպայ ենք, մենք ժողովուրդներուն գշահագործենք, իրենց անունով ինչ-որ պարենիշներ կստանանք, որ մենք մարդասեր ենք, իրավունքներ ճանաչող ենք, ասենք անենք, բայց իրականության մեջ մենք ադի չենք ցանկանար ընել, ելեք հայտարարեք։ Այնադեմ մենք կրնանք այդպիսի արջագատման մեջ մտնել, իհարկե չենք ցանկանար արջագատումը լա, բայց կոնե մենք ըլլանք այդ ամբիոնի վրա, որտեղ մենք կրնանք ներկայացնել մեր իրավունքները։ Այդտեղ ըլլալու համար մենք պետք է ունենանք գրկնեմ, ոչինչ որ գրկնություն է, կենտրոնական, ներկայացուցչական միակ լիազոր մարմին, որը այսօր միակը, որ այդ կարգավիճակով գոյություն ունի Արևմտյան Հայաստանի Հանրապետության նոր ազգային ժողովը, ընտրված ազգային ժողովը։ Դուք հաճախ կընդգծեք, որ եկող 5 տարիները ճակատագրական են Արևմտյան Հայաստանի ազգային իրավունքներով իրականացնելու առումով։ Գպացադրեք, թե ինչն է, որ եկող 5 տարիները ճակատագրական կթարցնեն և ինչ պետք է ունենալ։ Շատ կարևոր հարցում տվեք։ Այո, երբ կխոսինք թվականի մասին, կսենք 19-23, այդ թվականը օդի մեջ չէ, այլ հողի վրա տարածաշրջանի մեջ արդեն ընթացող, զարգացող, ընթացքի մեջ իրավիճակն է, որ պիտի այդ թվականներուն յուրահատուկ իմաստ տա։ Մեր տարածքները գտնվին այսօր Կրավման դակ պետության մը կողմ է, որ մինչև ականջները ընդգրկված է տարածաշրջանի մեջ դեղի ունեցող համաշխարհային պատերազմին։ Բոլորն իսկ գիտենք այսօր մեր հողերը կրավող պետության թերակատարությունը, դխուր թերակատարությունը միջնադարյան ահապեկչական գազմագերբություններ պատրաստելու, աճակցելու կամ նույնիսկ գործընկերը դառնալու գործունեության մեջ։ Թուրքիո թերը այսօր ոչ ոքի համար արդեն բան չէ, բացակա չէ, ոչ ոքի գիտակցության են։ Ուր հասավ այդ պատերազմը, ասենք, ուզենք չուզենք, սա միջազգային համաշխարհային պատերազմ է, դարբեր
երևույթներով։ 80-ը քանի բեդութենե ավելի մասնակցած են այդ պատերազմի մեջ։ Եթե այսպես չէ համաշխարհային պատերազմը, հապա ինչպես կլա։ Միան թանգերով եւ օտանավներով, ինչ որ տեսանք 1914-ին կամ երկրորդ համաշխարհային պատերազմի ընթացքին, այդպես չէ, թարը փոխվեցավ, չէ։ 1980-ին անցին, երբ որ համակարգիչները, համակարգիչները սկսան կորզել բոլոր յանքի ոլորտներում, իհարկե ռազմական ոլորտի մեջ, հա, այսօր լրիվ դարբեր դեսք պիտի ստանար, իհարկե համաշխարհային պատերազմ։ Դե լավ, համաշխարհային պատերազմի ավարտներուն, որը վերջիվերջո ռազմավարական պատերազմներ են, այնպես պատերազմներ չեն, որ գեդեր արձանագրել պիտի ըլլա, չէ, ուղություն իրավիճակ փոխելու, համաշխարհային մասշտաբով կխոսիմ, իրավիճակ փոխելու պատերազմներ են։ Պատերազմը կմղվի, որբեսի այլ մագարտակի վրա ինչ որ նոր հարաբերություններ, միջազգային հարաբերություններ ու հարաբերություններ գարգավորող ինչ որ նոր համագարկ ստեղծվի։ Նախորդը ալ ընդունելի չլար, կամ ալ կորզատրելի չէ, կամ ավելի զարգացածը, ավելի հարաճատեմ համակարգ պետք է ասելով, պատերազմ կլինի համաշխարհային, որպեսզի կանոնները փոխվին, խախտվին նախկինի հիմքերը, նորերը կառուցվին։ Լավ, այս տեսակ պատերազմը է Սուրյո մեջ կատարվողը։ Շատեր գսեն, սա Սուրյո ներքին պատերազմ, այդպես չէ։ Սուրյո թադերապեմի վրա դեղի ունեցավ համաշխարհային պատերազմ։ Այս պատերազմներու ավարտին անխուսափելի է, որ բարդվող եւ հաղթվող կողմերը լինան։ Չի գրնար այս մագարտակի կամ այս փնույթի պատերազմները ավարտվին ոչ հաղթող, ոչ բարդվողով։ Այդի գեդեր արձանագրելու պատերազմներու մեջ կարելի է, բայց ռազմավարական բնույթ ունեցող պատերազմներ մեջ պիտելն։ Հիմա ովքեր պիտելն բարդվողները, իհարկե հստակ է, կամ այս բլոկը, կամ այն բլոկը։ Եթե այն բլոկը, որ Թուրքիան ադոր մասը գազմած է դասնյակ տարիները ի վեր, ու նույնիսկ կարդամ 1923, արդեն հիմնադրվեցավ այդ բլոկի ծրագրերը իրականացնելու համար, այդ բլոկի գլուխները պիտի ուզեն, որ նախ կորձիկներն է, որ քինը վճարեն, որպեսի իրենց չհասնի, իրենց մորուքին չհասնի թանակը, այդպես կսե ժողովրդական խոսքը։ Այդ կորձիկներն մեկն է, մնացածը մեզ չի հետաքրքրել հիմա, իհարկե հետաքրքրել վերլուծություններով ադեմ, բայց հիմա մեր նյութի մեջ հետաքրքրել Թուրքիան։ Սա դեղի պիտի ունենա այս եկող 5 տարվա ընթացքին։ Այս 5 տարվա ընթացքին, որպեսի որոշ բաներ դեղի ունենան, պետք է այլընտրանքներ լինեն, չէ՞։ Եթե Թուրքիան պիտի քինը վճարի այդ պատերազմի բարդվող կողմին, եթե դատարկություն պիտի ստեղծվի որոշ ձևով, ավելի հստակ ասենք, եթե մասնադում պիտի ըլլա, դե լավ չգա, այլընտրանք պետք է, չէ՞։ Սա մասնադենք, այս մասը տանք որու։ Դե լավ, ամենա ճիշտ արդարը, եթե Թուրքիան պիտի մասնադվի, որ հայ ժողովուրդը ստանա իր իրավունքները, զավթված իրավունքները, ուշացած իրավունքները, 100 տարի ուշացած իրավունքները։ Հայությունը մեկ հատ աչկովը նայիս այսպես արևմտյան Հայաստանի գառույցեն դուրս, մեկ հատ աչկովը այսպես հայկական քաղաքական դաշտին նայիր, ով պատրաստ է այդպիսի պատասխանատվություն վերցնելու։ Ներքին գուսակցական, այսօր ես եղագետրոնական մարմինի մեջ, դու նեղարգետրոնական վարչության մեջ, սահեցուցինք, ասինչ գետրոնական կոմիտեյեն աթարցերով սպաղված են։ Լավագույն բարակային Հայաստանի Հանրապետության մենք կաչակցինք, ասկնենք, արևմտյան Հայաստանի լուրջ պատասխանատվություն վերցնող չգա, բացի արևմտյան Հայաստանի պետական կառույցը, հոս է մեր մոտ զարմանք առաջացնողը, թե իրենք չեն ներ
Թեյալ չեն անդրադառնար ընողին, թե գուզալ ավելի լավ է, որ չեն անդրադառնար, կխանգարեին Երևան։ Այդ մեկը իմանալով, այսօր կփորձեն մեզանման, ասենք, մեզի նմանող ծրագրեր ձեռնարկել։ Հիմա ինչ որ պիտի ֆինանսավորվի Թուրքիո մեջ, Ստամբուլեն, հայկական հերուստա դեսության գայք, ան ինչ որ թուգ ունիք, որ արդեն գաշխատի 3 տարի է ի վեր։ Էկ գա, հոն մեկադը ստեղծել է ինչ, ոչ ինչ, թող ստեղծվի, վաղը տեսնենք նյութերը։ Նոր կսկսվի խոսվիլ Գիլիգիո մասին, երբ և որ մենք Սուրյո և Լիբանանի տեղական ուժերուն հետ Գիլիգիո ասկային խորուրդը ստեղծեցինք 30 հոկտեմբեր 2018-ին, ատկեց հետո, ու իմա Գիլիգիո մասին խոսողները շատ ծան, Սևրի Թաշնակիրը մեր վավերացնել են հետո Սևրի Թաշնակրի մասին, գամ մյուս մեթոդը, արդյոք գա արևմտյան Հայաստանի իրավունքները պաշտպանող գառույցներ, կարծե չեն գիտեր, չեն լսած։ Եվ ծիծաղելին անեն, որ այսպիսի հոդվածներ կգրեն անձեր, որ մեզ անձամբ կճանչնան։ Այսինքն ոչ թե մարդը հայրենասեր է, լավ քրիչ ունի, բայց չէ դեղեկացած, որ կա արևմտյան Հայաստանի ինչ-որ պետական գառույց, շատ լավ գիտեն։ Ամեն բարակայի, նորեն ժողովրդական խոսքով գսեն, պանը պանեն անցած է, մենք արդեն գիտենք մեր թիրքերը ուրեն, և իրականության մեջ, հա գրնալ լալ որոշ հանքրվանիմը գարիք ունեինք այդ քոյություն ունեցած անքորձունյա հայկական գարույցներուն, այսօր իրականության մեջ այնքանալ գարիք չունինք, մենք այսօր գարիք ունինք մեր ժողովուրդին, թե դարակիր ժողովուրդի գիտագիտ հատվածը, որ արդեն օրս օր է երթալով կպազմանա մեզ հետևողներուն թիվը, և գարիք ունինք կրավյալ արևմտյան Հայաստանի և Գիլիգիո տարածքներում մեջ ապրող հայության, որ նորեն օրս օր է ավելի ոչ թե միայն կպազմանա, կարճ ասեմ, որպեսզի պետք եղածեն ավելի չասեմ, կթարնա ներկա և պատրաստ այդ պատասխանատվությունները ստանցնելու, երբ որ բախագուկա այս եկող 5 տարվա ընթացքին։ Այս 5 տարին ճակատագրական են, այս 5 տարվա ընթացքին պիտի ավարտվի Սուրյո պատերազմը, այս 5 տարվա ընթացքին է, որ տարածաշրջանի ապակա քարտեզը վերջնական դեսք պիտի ունենա, այս 5 տարվա ընթացքին է, որ միջազգային հարաբերությունները, որոնք անխուսափելի գերբով միջին արևելքը աշխարհակահաղաղական մեծ կարևորություն ունի, ցանկացած միջազգային քաղաքական համագարկ պիտի անցնի միջին արևելքով, ուրեմն այդ համագարկն էլ պիտի կառուցվի ապակա միջազգային քաղաքական համագարկը, միջպետական հարաբերությունները կարգավորող համագարկը, ըստ նոր միջին արևելքին, որ պիտի գա պատերազմի ավարտին։ Մենք այդտեղ գանք, քոյություն ունինք, ադոր համար այս վերջին մեկ տարի մասնավորապես մեր գործունեությունը կենտրոնացավ թե հայկական համայնքներու հետ հարաբերությունները ամրացնել մանավանդ տարածաշրջանի երկրներու մեջ, հա, քանի որ քալիկ օրերուն մենք այդտեղ աշխատելու գործ ունինք, թևեր սոթելու և մեր հայության հետ և դեղի ժողովուրդներու ու պետություններու հետ աշխատելու գործեր ունինք, հիմա չենք խոսի ռադոնց մասին, գավարդենք, նոր գհայտարարենք, բայց մեզ համար արդեն նշանակությունը շատ հստակ է, գուզենք իմանան մեր հարազատները, որպեսի ակնկալեն, թե եկող 5 տարվա մեջ ինչեր կա, որ պիտի փոխվին ինպաստ արևմտյան Հայաստանի, եթե բոլորն ես միասին աջակցենք այդ գործունեություններուն, տրագան ավարդի կհասցնենք միասին, իսկ եթե այնպես պատահի, որ մենք բետ գեղած մագարտակով պատրաստ չլանք, մենք կարող է մի անգամ ընդմիշտ գործընցնել ոյև է հույս արևմտյան Հայաստանի և Գիլիգիո նկատմամբ, սա էլ նկատի արեք հարազատներ։ Այս կանոը կարծեմ
բավականին պատասխանեցի ձեր հարցումներուն։ Եթե իհարկե գարի կլա, մենք կգնանք անգամ եւս նստիլ, ամեն օր կգնանք նստիլ, մեր ժողովուրդին, մեր հարազատներուն պետք եղած դեղեցությունները փոխանցենք։ Շնորհավոր նոր տարի անգամ եւս եւ միասին ճանապարհ ունենք կդրել։ Շնորհակալություն, պարոն Սարգսյան, նույնպես ձեզ, միշտ նոր հանդիպում։ Ձեզ ցույց տես։